Բարի երեկո, առաջինալիքի եթերում հայլուրի հիմնական թողարկումն է, օրվա թեմաների մասին նախամարոտ։ Ստրասբուրգում սպասում են Հայաստանի նախագահին Սերժ Սարգսյանը վաղը ելույթ կունենա ԵԽԽՎ լիագումարնի ստին, եվրախորհրդարանականները հերթագրվել են նրան հարցեր ուղղելու համար։ Հուլիսի 1-ից մետրոյով երթևեկությունը 100 դրամով քաղաքապետը վստահեցրել է, որ վերգետնյա տրանսպորտի ուղևորաբարձը չի փոխվի։ Աղբահանության և ավտոկայանատեղիների սակագները կկարգավորվեն օրենքով։ Ազգային ժողովի արտահերտն այսօր նաև հերթական անգամ որոշել է քրեական հետապնդումից ազատել 27 տարի լրացած զինծառայությունից խուսափած երիտասարդներին։ Հայկական ծիրանը կալիֆորնիական թունելում արագ սառեցվելուց հետո չի կորցնի համնու հոտը։ Զվարթնոցի սառնարանային համալիրին ի պահ է տրվել ծիրանի առաջին խմբականակը։ Կարելիայում կործանված 234-ի վթարի պատճառը նախնական վարկածով օդաչուների սխալն է, 44 զոհերի թվում կան նաև հայկական ազգանուն։ Նրանք պատրաստ են մարդկանց առողջության և կյանքի համար պայքարել մինչև վերջ, այսօր սպիտակ խալաթավորների մասնագիտական տոնն է։ Fête de la musique Երևանն այսօր վարակված է ֆրանսիական շնչով երգի և երաժշտության տոն մայրաքաղաքի այգիներում և հրապարակներում։ Նախագահ Սերժ Սարգսյանի օդանավը այս պահին դեպի Ստրասբուրգ ճանապարհին է, Հանրապետության ղեկավարը մեկնել է աշխատանքային այցով մասնակցելու Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի լիագումարնի ստին։ Վաղը այնտեղ սպասվում է Սերժ Սարգսյանի ելույթը։ Մեր երկրի առաջնորդը նաև հանդիպումներ կունենա Եվրախորհրդի բարձրաստիճան պաշտոնյաների ու մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախագահի հետ։ Իմ գործընկեր Արտակ Երիքյանի ռեպորտաժը Ստրասբուրգից։ Խորհրդարանական վեհաժողովի քարտուղարությունում եվրոպատգամավորները հերթագրվում են Հայաստանի նախագահին հարցեր տալու համար։ Սերժ Սարգսյանի ելույթից 24 ժամ առաջ դեռևս նախնական ցուցակում 25 ազգանուն է։ Ադրբեջանի գրեթե ամբողջ պատվիրակությունն է հարց տալու հայտ ներկայացրել։ Նախագահ Սարգսյանը առաջին անգամ է ելույթ ունենալու այս ամբիոնից։ Որպես կանոն, երբ երկրների ղեկավարները ներկայացնում են իրենց ուղերձը այստեղ խորհրդարանական վեհաժողովում, ապա պատգամավորները հանդես են գալի բավականին սուր հարցադրումներով։ Պետության առաջին դեմքից այստեղ ակնկալում են լսել Հայաստանի դիրքորոշումները Ղարաբաղյան կարգավորման, հայ-թուրքական գործընթացի, երկրի ներքաղաքական վիճակի, մասնավորապես ժողովրդավարացման քայլերի վերաբերյալ։ Հայաստանի նախագահը Ստրասբուրգ է գալիս երկրի ժողովրդավարացման քայլերի հուսալի կապիտալով, նկատում են եվրոպատգամավորները։ Տարիների ընթացքում եղել է իրական ժողովրդավարացում և այսօր Հայաստանը ճիշտ ճանապարհին է։ Ստրասբուրգում Հայաստանի ներկայացուցչության ղեկավար Զոհրաբ Բնացականյանը նախագահի ելույթը համարում է կարևոր երկխոսություն նույն արժեհամակարգով ապրող ընտանիքի մյուս անդամների հետ։ Դա ամենևին էլ հաշվետվություն չէ Ստրասբուրգին։ Սա անդամ պետության ղեկավարության ներգրավումն է երկխոսության մեջ 46 մյուս գործընկերների հետ միասին։ Մարտի 1-ից հետո Ստրասբուրգը առավել ուշադիր, առավել զգայուն էր հայկական ժողովրդավարության հանդեպ։ Հայաստանը քաղաքական կամ ցուցաբերեց իր համար դժվար պահերը հաղթահարելու համար, ասում են Ստրասբուրգում։ Այստեղ համոզված են, որ մայիսին հայտարարված համաներումը նկատելիորեն լիցքաթափել է ներքաղաքական լարվածությունը և դարձել ժողովրդավարության զարգացման նոր մեկնարկային կետ։ Ժողովրդավարությունը կարծում է ամեն հասցեոր։ Մենք դեռևս գտնվում ենք մոնիտորինգի փուլում, մենք միակ երկիրը չենք, բազմաթիվ այլ երկրներ եւս գտնվում են մոնիտորինգի փուլում։ 47 անդամ պետություն, 47 ազգային շահերի բախում։ Զոհրաբ Բնացականյանի համար կարևորն այն է, որ մեր ներքաղաքական հարցերը շահերի այս խառնարանում քաղաքական գործիք չդառնան ուրիշների ձեռքին։ Նա անընդունելի է համարում այն, որ Հայաստանի ներքին կյանքում Եվրախորհուրդը երբեմն ներկայացվում է որպես քաղաքական մի ուժի փաստաբան կամ դատախազ։ Ստրասբուրգում արդեն կատակում են, թե բոլոր երկրներում կա իշխանություն եւ ընդդիմություն, իսկ Հայաստանում նաեւ երրորդ ուժի դեմ Եվրախորհրդի։ Ոչ միշտ է այստեղ գործընթացը, այսպես ասենք, բացարձակապես օբյեկտիվ, շատ հաճախ կազմակերպությունը շեղվում է իր հիմնական ուղիներից և ոչ թե արժեքներն են եվրոպական, որ հիմնական դերակատարում են ունենում, այլ ուղղակի շահերը։ Սա մեր տունն է և այստեղ մենք ենք լուծում մեր հարցերը, ասում է հայ դիվանագետը։ Այս կազմակերպությունը չի գործում հնդկական կաստայի սկզբունքով և մենք կարող ենք ունենալ խնդիրներ և այս հավաքական, այսպես ասած, ընտանիքի մեջ քննարկել դրանք։ Հնդկական կաստա չէ, լավ ուղեկից է Հայաստանի ժողովրդավարացման ճանապարհի, նույնիսկ անհնար է հաշվել, թե որքան օրենքներ են եվրոպականացվել, որքան պետական ինստիտուտներ են բարեփոխվել հենց այս կառույցի փորձագիտական աջակցությամբ։ Հայաստանի 20-ամյա հանրապետությունը իր ճանապարհի ուղիղ կեսը անցել է Եվրախորհրդի հետ։ Մենք այս կազմակերպության անդամ ենք արդեն 10 տարի։ Ես կարծում եմ, որ 10 տարին բավական հետաքրքիր տարիներ էին, մենք բավական օգտվում ենք Եվրոպայի խորհրդի այդ հավաքական ուժից։ Ստրասբուրգը Հայաստանի նախագահին սպասելիս Եվրոպայի պալատում փոքրիկ հայկական անկյուն է ստեղծել երիտասարդ լուսանկարիչ Կարեն Միրզոյանն, այստեղ ներկայացնում է իմ ճանապարհները ցուցահանդեսը։
մի քիչ ակտուալ է հիմա, որովհետև այս շարքը ես նկարել եմ Հայաստանի եւ Թուրքիայի սահմանի վրա։ Հայաստանի եվրոպական ուղին, Եվրոպայի վերջին փակ սահմանը այդ ճանապարհին ու մեր ազգային շահերին առնչվող այլ հարցեր եւս։ Այս ամենի շուրջ վաղը Ստրասբուրգից Հայաստանը ամենաբարձր մակարդակով իր ուղերձները կհասցնի ամբողջ Եվրոպային։ Արտակերիկյան, Արման Ղարիբյան, Հայլուր, Ստրասբուրգից։ Ինչպեսի քաղաք են ուզում ունենալ երևանցիները՝ կանաչ, մաքուր, ծխից և փոշուց զուրկ և տրանսպորտից բեռնաթափված։ Քաղաքապետը այսօր խոսել է մայրաքաղաքի խնդիրների մասին, տեղեկացրել, որ 10 նորից մետրոյի ուղևարձը կրկնապատկվելու է, սակայն սա կլինի միակ ցանկացումը։ Վերգետնյա տրանսպորտը կաշխատի նույն սակագնով, բայց նոր գրաֆիկով և նոր երթուղիներով, որոնք չեն կրկնի մետրոյի շարժակազմերի ուղղությունները, սա արդեն սեպտեմբերից։ Մինչև աշուն համալիր լուծում կստանա նաև մայրաքաղաքի այդքան չարչարգված աղբահանության հարցը։ Հուլիսի 1-ից Երևանի մետրոյի սակագինը կդառնա 100 դրամ, այս մասին հայտարարեց Երևանի քաղաքապետը։ Նա ցանկացումը հիմնավորում է ստորգետնյա այս տրանսպորտի շահագործման ծախսերով։ Սակագինը 50 դրամ է 160 դրամ ինքնարժեքի պայմաններում։ Սուբսիդավորումը կազմում է 110 դրամ, 22 անգամ ավել, քան ուղևորը վճարում է։ 8 տարի շարունակ 50 դրամ սակագնով մետրոն ավելացրել է կառավարության տրամադրած սուբսիդիայի չափը, հատկացումն անցյալ տարի 1 միլիարդ 840 միլիոնի է հասել։ Սրանից բացի ֆինանսների նախարարությունը մետրոյի վերականգնման ու անվտանգության ծախսերը հոգալու համար եվրոպական բանկերից վարկ է վերցրել իհաշիվ սակագնի հետագա բարձրացման։ Կարեն Կարապետյանը վստահեցնում է, որ այս ցանկացումը միակն ու վերջինն է լինելու քաղաքի տրանսպորտային բարեփոխման ծրագրում։ Մեր բոլոր քայլերը եւ տրամաբանությունը ուղղված է լինելու նրանում, որ սակագնային փոփոխություն այլևս տրանսպորտում չլինի։ Սեպտեմբերին պատրաստ կլինի նոր տրանսպորտային ցանցի սխեման, քաղաքապետի բառով խելոք համակարգ է։ Երբ որ մենք ասում ենք խելոք համակարգ, մենք փորձել ենք մաքսիմալ մետրոն խթանել, որպիսի եւ մետրոն տրամաբանական բիզնեսի մեջ հայտնվի և քաղաքը թեթևանա, բեռնաթափվի։ Մետրոյի եւ երթուղայինների գծերը չպետք է համընկնեն, անտեղի ծանրաբեռնեն փողոցները, իսկ ցանցն այնպես պետք է կառուցել, որ մարդկանց մի կետից մյուսը հասնելը հնարավոր լինի տրանսպորտային մեկ միջոցով, իսկ դրանք կլինեն ավտոբուսներ, Չինաստանի հետ բանակցում են 200 ավտոբուսի ներգրման հարցով։ Մինչև այս քաղաքի տրանսպորտային մղձավանջն արդենից փորձել են թեթևացնել, 310 կանգառներում ռետինե անհարթություններ են տեղադրել։ Քաղաքի կենտրոնական մասում կանգառներում տեղադրել ենք 60 տեսախցիկ, որոնք աշխատում են օնլայն ռեժիմով։ Երթուղայինների նկատմամբ սահմանված վերահսկողության արդյունքում գծատերերից 2-ը զրկվել են լիցենզիայից, 12-ը նկատողություն ստացել։ Քաղաքապետը երևանցիների աջակցությունն է ակնկալում վարորդներին կարգի հրավիրելու հարցում։ Մունաթանող վարորդին էլ կարգի հրավիրեք, դուք հրավիրեք, մենք հրավիրենք, ինֆորմացիա տանք, լիցենզիայից զրկենք։ Քաղաքապետ Կարապետյանն անդրադարձավ կանաչ քաղաք ծրագրին։ Թարմ սիզամարգեր, ծաղիկներ, մշտադալար գիհի, կիպարիս ու ագավա երևանցիներն արդեն նկատել են, բաներ էլ կան աշնանը Կերևան։ Ուղղաձիգ կանաչապատման օրինակներով քարապարտեզներ ջրային։ Իսկ մաքուր քաղաքին հասնելու համար մինչև սեպտեմբեր 8700 աղբաման կտեղադրվի։ Աղբատար մեքենաներից 3-ն արդեն շրջում են GPRS համակարգերով, որպեսզի գործընթացին քաղաքապետարանը արցանց հետևի։ Տրամադրված ենք շատ ավելին անել։ Քաղաքում ամենուր արտադրվող 850 տոննա աղբը հերացնելու գործը կվստահվի միջազգային օպերատորի։ Մրցութային փաթեթը պատրաստ է, 10-ից ավելի կազմակերպություններ են հայտ ներկայացրել, կընտրվեն 2-ը։ Քաղաքապետ Կարապետյանը երևանցիների վստահությունն է ակնկալում քաղաքային ծրագրերի նկատմամբ եւ լավ տրամադրվածությունը, ասացը հիմնավորում է փղի պատմությամբ, երբ լավ գովազդված գովական կենթանին պարզվեց այն չէ եւ գնորդը հիասթափվեց։ Լսի ասում, քո փիղը ոչ անգլերեն գիտի, ոչ չիներեն, ոչ տուննա հավաքում, ոչ մի բան, կարող ես նոր գնով գտնել, ես պատրաստ եմ քեզ գնովել վաճառել։ Ասում լսի, դու այդ տրամադրությամբ փիղը չես վաճառելու։ Քաղաքապետն իր գործողություններին վատ տրամադրությամբ հետևողներին հորդորում է վստահել իրենց, հիշեցնում մոռացվածը երևանցիները Երևանում սեփականատերեր են։ Սուսան Բադալյան, Ռոմիկ Խաչատրյան, Հայլուր։ Աղբահանության թեման այսօր նաև ազգային ժողովի օրակարգում էր, այսուհետ է, որ ենքը կհուշի, թե ով որքան պետք է վճարի իր նետած աղբի դիմաց։ Խորհրդարան այսօր նաև հերթական անգամ որոշել է քրեական հետապնդումից ազատել 27 տարին լրացած զինծառայությունից խուսափած և Հայաստանից դուրս մնակվող երիտասարդներին։ Մինչև այս տարվա մայիսի 1-ը 27 տարին լրացած տղաները ևս հնարավորություն ունեն մուծել համապատասխան վճարն ու ազատվել քրեական պատասխանատվությունից։ 2010-ին մոտ 870 միլիոն դրամ է մուծվել Պաշտպանության նախարարության
արտաբյուջետային հիմնադրամ 8000 երիտասարդ է արդեն վերադարձել հայրենիք, ազատվելով քրեական հետապնդումից։ Խորհրդարանում այսօր քննարկված մյուս օրենքների մասին Մայա Խաչատրյանն է պատմում։ Վճարիր որքան նետում է սահպահանության ամերիկյան փորձն ու եվրոպական մեթոդները համադրելով, կառավարությունն ազգային ժողով է բերել աղբահանության և սանմաքրման ոլորտը կարգավորող օրենսդրական փաթեթը։ Խնդրի իրավական կարգավորումն ըստ փող քաղաքապետ Արեյանի կնպաստի մարդկանց առողջության վրա կոմունալ թափոնների վնասակար ազդեցության չեզոքացմանն ու էկոլոգիապես անվտանգ տարածքների ապահովմանը։ Աղբահանության վճարը համանքի բյուջե գանձվող պարտադիր վճարվող վճար է։ Անարդյունավետ գործունեության պատճառներից առանցքային նախպի համար վճարի գանձման չձևավորված համակարգն է։ Աղբահանության համար սահմանվել են տարբեր դրույքաչափեր, հաշվի առնելով բնակմակերեսը, անշարժ գույքի նշանակությունը, հեռավորություն նախպավայրից։ Սա ամենահրամայական սկզբունքն է օրենքի, որով պետք է ղեկավարվի համայնքի ավականին։ Այս տեսանկյունից օրենքը սահմանել է դրույքաչափի առավելագույն սահմանը, ավականին ունի հնարավորություն ողջամիտ և հիմնավորված վճարի չափ սահմանելու իր համայնքում։ Օրենքը թե Երևանի և թե մարզերի համար է, յուրաքանչյուր բնակչի համար առավելագույնը սահմանվել է 400 դրամ, ընդ որում եթե տվյալ հասցեում որևէ անց հաշվարված չէ, նրա համար կհաշվարկվի մեկ անձի համար նախատեսված դրույքաչափով, օրենքը մեկ քառակուսի մետրի համար առավելագույնը 25, մեկ տոննա աղբի համար 5000 դրամ է նախատեսել։ Եթե անձը ձեռք է բերում որևէ պլաստմասա շշերով, ասենք խմիչք կամ որևէ հեղուկ, այդ պլաստմասան ինքը արդեն անկախ նրանից դա կխմի մեծահարուստը, սոցիալապես անապահովը, արդեն ինքնին աղբի է վերածվելու։ Եվ հետեւաբար այս պլաստմասե շշի վաճառքի գնի մեջ արդեն այդ գինը, այդ արժեքը պետք է լինի։ Խորհրդարանի նախագահն առաջարկում է լրամշակել օրինագծի որոշ դրույթները։ Ըստ Հովիկ Աբրահամյանի կարգավորման խնդիր ունեն օրինակ հաշվառված, բայց Հայաստանում չբնակվող քաղաքացիների պայմանագրային հարաբերությունները։ Նրա խոսքով անհրաժեշտ է ներդնել դրույքաչափերի կիրառման միասնական համակարգ։ Ըստ ազգային ժողովի նախագահի չի բացառվում, որ կսահմանվեն անընդունելի անհատական դրույքաչափեր, իսկ վճարի սխալ հաշվարկի դեպքում Հովիկ Աբրահամյանն առաջարկում է պատասխանատվությունը թողնել հենց աղբի համար գանձվող ոչ ճիշտ հաշվարկի հեղինակին։ Ոչ միայն չի արդարացնում որտեգրված մոտեցում, այլև անհարկի և անիմաստ վարչարարության անհրաժեշտություն և կոռուպցիոն ռիսկերը առաջացնում։ Այս կապակցությամբ առաջարկում եմ որտեգրել ամենապարզ մոտեցումը, այն է, հաշվարկը կատարում է համայնքը, ինչը նրա պարտականությունն է, պարտավոր է կատարել ճիշտ հաշվարկ, իսխալ հաշվարկ կատարելու արդյունքում պակաս ստացված վճարի չափով էլ հենց ինքը պետք է կրի պատասխանատվություն։ Կառավարությունն առաջարկում է պարտադիր տեղական տուրք սահմանել նաև ավտոտրանսպորտային միջոցների կայանատեղիների համար, համայնքային սեփականության փողոցներում ու հրապարակներում, այսպես կոչված պարկինգի համար վարորդները յուրաքանչյուր ժամվա համար մինչև 500, մեկ օրվա համար 3000 դրամ կվճարեն։ Ստեղծված է մի իրավիճակ, երբ համայնքային սեփականություն հանդիսացող հրապարակը կամ փողոցը իր ասֆալտե ծածկույթով, երբեմն նաև մայթերով, ծանրաբեռնվում է տրանսպորտային միջոցներով, առանց որևէ իրավական և ֆինանսական պարտավորություն կրելու։ Գյուղատնտեսության զարգացման ուղղված պետական քաղաքականությունն արդեն ստանում է օրենսդրական ձևակերպում։ Գյուղատնտեսական ապրանքների արտադրության համար օգտագործվող գյուղտեխնիկայի, պարարտանյութերի, թունաքիմիկատների, սերմացումների ներմուծման և ներքին շուկայում իրացման դեպքում ավելացված արժեքի հարկ չի գանձվի։ Միայն կարտոֆիլի սերմացույի ներմուծման դեպքում աքսային մարմինների կողմից ավելացված արժեքի հարկը չի հաշվարկվում և գանձվում։ Օրենսդրական փոփոխությամբ առաջարկվում է սերմացուների ցանկը լրացնել ցորենի, գարու, եգիպտացորենի և այլ հացեատիկային մշակաբույսերի սերմացուներով։ Հարկային արտոնությունն ըստ երկրի գլխավոր գյուղատնտեսի հնարավորություն կտա տնտեսվարողներին մատչելի կերպով ձեռք բերել այդ ռեսուրսներն ու մեծացնել դրանց օգտագործման ծավալները։ Մայա Խաչատրյան, Հակոբ Սարգսյան, Հայլուր։ Սվարթնոցոթակայանի տարածքում գտնվող նոր սառնարանային համալիրը արդեն ունի առաջին հաճախորդը։ Ֆերմերը սառնարանային տնտեսությանը ի պահ է հանձնել 2 տոննա ծիրան։ Մոտակա օրերին սառնարանային համալիրը պատրաստվում է ընդունել մինչև 10 տոննա ծիրան։ Ծիրանը պահպանվում է 95% խոնավության և 0.4 աստիճան ջերմության պայմաններում։ Ծիրանը սառեցման սենյակ տեղափոխվել է, այսպես ասած, կալիֆորնիական թունելում ջերմաստիճանը արագ իջեցնելուց հետո։ Սառեցված ծիրանը 3 շաբաթ պահպանում է իր համնուխոտը, չի կորցնում քաշը։ Գյուղատնտեսության փոխնախարարը արտահանողների հետ այցելել էր սառնարանային տնտեսություն, նրանց ներկայացրել պայմաններն ու սառնարանային համալիրի գնային քաղաքականությունը։ Համալիրում 1 տոննա ծիրանի 1 օրվա պահպանման համար 9000 դրամ է, սակայն որքան պահպանման օրերը շատ լինեն, միրգ ու բանջարեղենի ծավալն էլ մեծ, գները կնվազեն։
Կաճկուն գնային համակարգ, կախվածը պահպանման ժանկետների եւ մթերքներից կախված, արդեն գնային կաճկուն զերծային համակարգեր, որտիսի մաչելի լինեն արտահանողներին։ Փրկողակ անասնապահների համար արոտ օգտագործողներից բարողական կոոպերատիվներին այսպես են բնորոշում Տավուշցիները։ Արդեն այսպիսի 4 կոոպերատիվ է գործում միայն Իջևանի տարածքում։ Մեկտեղել հոգսերն ու մտահոգությունները եւ լուծում տալ ընդհանուր խնդիրներին՝ մսի, կաթի մթերումից միջև վերամշակում։ Ակնկալիքները շատ են, սակայն ծրագրի իրականացման շուրջ հարցականները նույնպես։ Ինչ սպասելիք ունեք կոոպերատիվից, հա։ Օշխատեն, տանի ասած, օշխատինակուտ։ Խաչիկ Սարիկյանը միաժամանակ հուսով է, որ կկարգավորվի նաև մսի շուկան, որտեղ հիմա ավելի շատ տուժում է, քան շահում, 7 ցլիկ է պահում։ Մսավաճառը մսմի ստանողնի գյալդեն 2 ժամը ինձանի 4 տարվա իմ աշխատանքտա 2 ժամը ինձ հավասարկիսի։ Ծահմանամերձ Սարի գյուղի 113 անասնատերերից 96-ի թվում ինքնել է ընդգրկվել արոտ օգտագործողների նորաստեղ սպառողական կոոպերատիվում, նրանց միավորել են ընդհանուր հոգսերն ու ակնկալիքները։ Մեր խնդիրները մենակ չեն կարում լուծենք, հույսներս դնում ենք կոոպերատիվի հետ, որ կոոպերատիվը օգնի մեզ։ Կանասունի տերություն կանեն, եսի հիվանդանալու կա բան կա։ Պավել Էլլարյանը մի քանի տարի առաջ 30 խոշոր եղջերավոր ուներ, իր ասմա խնդիրը ստիպեց պակասեցնել գլխաքանակը։ Որական 100 լիտր կաթեքտը չի կարամ սպարեն, ոնց որ տայ խոզերին, խոզերներ կիլոն 700 դրամով բեր մեծ ախը։ Դու ուսն նա, որ իհարկե համատե ուժերով սպարման հարց, ամենակարևորը սպարման հարց։ Համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման եւ մրցունակության ծրագրի մի բաղադրիչը Տավուշի մարզում մեկնարկել է այս տարվա հունվարից։ Նախատեսված են գրկել 10 համայնք, 6-ը Իջևանի, 4-ը Նոյեմբերյանի տարածքից։ Արդեն կոոպերատիվներ են հիմնվել Իջևանի տարածքի 4 համայնքում։ Ծրագրի շրջանակներում կատարվելու են ենթակառուցվածքների բարելավման աշխատանքներ, համայնքի արոտները, սարամասերը տանող ճանապարհների բարելավում, անասունների ջարդյացան բարելավում, հոսանքների կարգավորում, սարամասում կաթի վերամշակման արդատության կառուցում։ Ծրագրում համայնքի ներդրումը նախատեսված է 5 կոոպերատիվինը 50% չափով, գործընթացը սակայն այնքան էլ պարզ եւ հարթ չի թվում գյուղացիներին։ Ըստ այդ ձեռք բերված մեխանիզմների կես գումարն էլ պետք է հետ վերադարձնենք հիմնադրամին, իսկ առաջ մտավախությունը միայն նրանում է, որ մենք արդյոք կարող ենք այդ 50% գումարը հետ վերադարձնել, թե ոչ։ Գյուղտեխնիկայի ձերբերման հարցում էլ առաջարկում են իրենց թողնել, որտեղից այն գնելու որոշումը։ Ինչ կարողան է գյուղտեխնիկան ձերբերի։ Ոչ թե պարտադրված։ Ոգևորված չեն այն հեռանկարից, որ 5 տարում իրենց բաժին վճարի մարումը բանկերի միջոցով է իրականացվելու։ Ոչ թե ինչ-որ բանկային կազմակերպության միջոցով տարիների ընթացքում հետ վերադարձնի, այլ կարողանա ոչ բարձր տոկոսներով կամաց-կամաց կոոպերատիվ իր, ուրեմն փայի հաշվին, ստեղծածի հաշվին կամաց հետ վերադարձնի։ Ասում են խորհրդային տարիներին սոցիալիստական աշխատանքի 10 հերոս են ունեցել, աշխատանքից վախեցող չեն, բայց վախենում են բանկերի հետ գործարքից։ Հիմնականում դրանով են բացատրում վերջին 5 տարում գյուղում անասնագլխականակի 3 անգամ նվազելը։ Մարդիկ ստիպած քթուկովերը, ոչխարները, վաճառքները կարողանան այդ վարկերի տակից դուրս գան։ Չնայած մտահոգություններին, համայնքների անասնատերերի 80-ից 90%-ը կողմ է կոոպերատիվներին, այն համարելով փրկողակ։ Գայանե Թամամյան, Մարտիկ Ճաղարյան, Հայլուր։ 19 ջրօգտագործող օգտագործող և ջուր մատակարարող ընկերություններ հազարամյակի մարտահրավեր Հայաստան ծրագրից նվեր են ստացել մեկական ամբարձիչ էքսկավատոր։ Ford Directions Motors ընկերության ներկրած JCB մակնիշի բրիտանական էքսկավատորները նպաստելու են, որ ջրանցքների ջրի կառավարումն ու հաշվառումը ավելի արդյունավետ լինի։ Տարվա ընթացքում ջրային տնտեսությամբ զբաղվող ընկերություններին կբախշվեն ևս 19 էքսկավատոր ամբարձիչ, նաև զոդող ագրեգատներ։ Այս ամբողջ ծանր տեխնիկայի արժեքը 2 200 000 դոլար է։ Ford Directions ընկերության մասնակիցները զբաղվելու են նաև տեխնիկական սպասարկմամբ, որ թանկարժեք ամբարձիչները աշխատեն անխափան։ Այս էքսկավատորները բավականին լուրջ փորձ ունեն արդեն աշխարհում։ Իրանք բավականին ճանաչված են որպես արագաշարժ, հզոր և ուշ փչացող էքսկավատորներ։ Կարծեցինք, որ միայն այսպես խորհրդատվական կամ օժանդակիչ
ծրագիր ջոյերի հետ, այդքան էլ բավական չի լինի, որոշեցինք, որ ամեն մեկին նաև այս տեխնիկան նվիրենք։ Սա շատ կարևոր է իմ կարծիքով մեր տնտեսության, մասնարպես գյուղատնտեսական և ջրային ոլորտի համար, որտև թարմացնում ենք մի ամբողջ պարկ։ Հայ առաքելական եկեղեցին շուտով կունենա ևս մեկ առաջնորդանիստ։ Վիրահայոց թեմին զուգահեռ կստեղծվի նաև ջավախքի թեմը։ Մայրաթորի ներկայացուցիչները այսօր ամփոփել են ամենայն հայոց կաթողիկոսի Վրաստան կատարած միջեկեղեցական և վիրահայոց թեմ հովապետական այցի արդյունքները։ Գարեգին Վեհափառի վերադարձից հետո Վրաց Պատրիարք Իլիայի հայտարարությունը, թե խնդիրների լուծման հարցում շտապողականությունը ամենայն հայոց կաթողիկոսի երիտասարդ լինելով է պայմանավորված։ Մայրաթորի դիվանապետը պատասխանել է, թե նորին սրբությունը հարգելով Պատրիարքի տարիքը, չի ցանկանում մեկնաբանել նրա խոսքերը։ Հայ եկեղեցու հովապետի այցը գնահատելով շատ կարևոր արդյունքներն էլ դրական, մեր պատվիրակությունը լավատեսության հիմք է ընդունել հայ-վրացական միջպետական ջերմհարաբերություններն ու նախագահ Սահակաշվիլու տված խոստումը հայ առաքելական եկեղեցու իրավունքների հարգելու վերաբերյալ։ Սրբազանները իրատեսական են համարում առաջիկայում Վրաստանում հայ առաքելական եկեղեցուն իրավական կարգավիճակ շնորելու հարցը, կարևորելով նաև հանգամանքը, որ խորհրդային տարիներին Վրաստանի բազմաթիվ հայկական եկեղեցներից գործել է ընդամենը 4-ը, իսկ այսօր արդեն դրանց թիվը անցնում է 30-ից։ Միջեկեղեցական հարաբերություններում դժվարությունները վերաբերում են ոչ թե բոլոր, այլ Մայրաթորի դիվանապետ Արշակ Սրբազանի խոսքով ռազմավարական նշանակություն ունեցող եկեղեցիներին։ Մայրաթորի միաբան Եզնիկ Սրբազանը հատկապես կարևորել է նաև փաստը, որ առաջիկայում հայ առաքելական եկեղեցին կունենա ևս մեկ թեմ՝ ջավախքի թեմը։ Մայրաթոր Սրբեջ միասնի ծրագրերի մեջ է ջավախքը իր հարակից տարածքներով թեմ դարձնել, և այդ մասին արդեն Վեհափառ հայրապետը հայտնեց Վրաստանի Հանրապետության նախագահին հանդիպման ժամանակ։ Պարզապես այդ հրճակումը հետաձգվում է, որպեսզի Վեհափառ հայրապետի այցելությունը Վրաստան տեղի ունենա, և դրանից հետո ուրեմն այդ բաժանումը կատարվի։ Թեմ ստեղծելը պայմանավորված չէ անպայման բնակչության թվով, այլ նաև կառավարման նպատակահարմարությամբ։ Այցելությունը հաջողված էր, ստացված էր, և այն բոլոր ակնկալությունները, որ Մայրաթոր Սուրբեջ Միածինը ստեղծված կացության մեջ իրատեսական սպասումները ուներ, բնականաբար բավարարված էին։ Իդեպ այսօրվանից Վրաստանը փոխել է բջջային հեռախոսացանցի թվանշավորումը, բջջայինի երկնիշ կոդը այսուհետև դառնում է երանիշ։ Հայաստանի ջավախքում ապրող բարեկամներին և հարևան երկրի ծանոթներին զանգելու համար, օրինակ ՄԱԿՏ-ի ցանցում համարից առաջ 99 հավաքելու փոխարեն այժմ պետք է մուտքագրել 599 կոմբինացիան։ Երկու շաբթի օրվանից էլ անհրաժեշտ կլինի ֆիքսված կապի անթել բաժանորդներին միանալու նպատակով հեռախոսահամարից առաջ հավաքել 7 թիվը։ Ավելի վաղ հունիսի 4-ին վրացիները փոխել էին քաղաքային հեռախոսացանցի թվանշավորումը։ Փոփոխությունների պատճառը այն է, որ Թբիլիսիում հեռախոսահամարները դարձել են 7-անիշ, մարզերում 6-անիշ։ Մայրբուհի նոր ռեկտորը Արամ Սիմոնյանն է այսօր տեղի ունեցած ԵՊՀ խորհրդի նիստում, որը վարել է խորհրդի նախագահ, հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, որակարգում դրված էր երկրի գլխավոր բուհի ռեկտորի ընտրության հարցը։ Արամ Սիմոնյանը միակ թեկնածու ներգաղթնի քվեարկությամբ հենց նա է ընտրվել ԵՊՀ ռեկտոր 5 տարի ժամկետով։ Նախագահ Սարգսյանը շնորհավորել է նորընտրի ռեկտորին, վստահություն հայտնելով, որ առաջիկա տարիներին Մայրբուհը ունենալու է լուրջ ձեռքբերումներ։ Բոլորի ակնկալիքը մեկն է՝ ունենալ բարձր կարգի հայկական պետական համալսարան, ասել է նախագահը։ Եվս 5 տարի Երևանի պետական համալսարանի ռեկտորի պաշտոնը կզբաղեցնի Արամ Սիմոնյանը։ Ընտրությանը մասնակցում էին բուհի խորհրդի 72 անդամներից 69, բաց մրցույթի կարգով և գաղտնի քվեարկությամբ նրանք կատարեցին իրենց ընտրությունը։ 60 կողմ, 7 դեմ և 2 անվավեր, շնորհավորելով նորընտիր ռեկտորին, ԵՊՀ խորհրդի նախագահ, հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը վստահություն հայտնեց, որ առաջիկա 5 տարիներին Մայրբուհն ունենալու է լուրջ ձեռքբերումներ։ Բոլորիս ակնկալիքը շատ մեծ է։ Մենք ուզում ենք տեսնել բարձր կարգի հայկական պետական համալսարան։ Սա է մեր ցանկությունը, և ես իմ կողմից, Հայաստանի կառավարությունը իր կողմից վստահ եմ, խորհրդի բոլոր անդամները անելու են ամեն ինչ, որպեսզի մենք այս նպատակին հասնենք։ Վերընտրված ռեկտորը թեև միակ թեկնածուն էր, ակնհայտորեն գոհ էր ընտրության արդյունքից։ Խոստանում է հավատարի մնալ բուհի կառավարման հիմնական ռազմավարական ծրագրին, դեմքով շրջվել դեպի ավագ դպրոցը, բացել ԵՊՀ հենակետեր հանրապետության բոլոր մարզերում և անել հնարավորը համալսարանը տարածաշրջանային նշանակության կրթահամալիր դարձնելու համար։ Մենք արդեն որդեգրել ենք, և պետք է շարունակենք ու խորացնենք այն քաղաքականությունը, որ մագիստրատուրայի
եւ ասպիրանտուրայի մակարդակի ուսանողները պետք է ամիջակարորեն մասնակցեն գիտահետազոտական աշխատանքներին եւ ներգրավեն դրա մեջ։ Սա գրավականն է այն բանի, որ մենք կարողանանք հաջողություն ունենալ հետազոտական համալսարան դառնալու ճանապարհին։ Բուի կրթական որակի բարելավումը ռեկտորի մշտական գործընթաց է, որը ենթադրում է ինչպես ուսումնական ծրագրերի մշակում եւ անընդհատ թարմացում, այնպես էլ նոր մասնագիտությունների ուսուցանում։ Իդեպ Մարի Բուհը վերջին տարիներին աչքի ընկնում բուհ արտադրություն համագործակցությամբ։ Այս համագործակցությունը այդ առումով բավական հաջողված է, որտեղ ըստ էության վերջին 2 տարիներին այս ծրագրով ավարտած ուսանողների մոտ 90% այսօր աշխատում է մեր ընկերությունում, այսինքն 10 ուսանողներից 9-ը աշխատում է եւ կարծում եմ, որ այս դա բավականին ուշագրավ ցուցանիշ է։ Ես հիսարովել եմ պետական համալսարանն, Սանկտպետերբուրգի պետական համալսարանն, ինժեկոմը Սանկտպետերբուրգում, Բերլինի ազատ համալսարանը, Զիգենի համալսարանը, Հալեպի համալսարանի հետ վերահաստատված պայմանագիրը, Պրովանսի համալսարանի հետ։ Համալսարանի միջազգային կապերի վարչության պետը թվարկում է Մարի Բուհի վերջին 1 տարվա նոր գործընկերների ցանկը։ ԵՊՀ միջազգային կրթական հաստատություններ համագործակցությունը ներկայությամբ արտահայտված է 185 պայմանագրերի տեսքով։ Դրանք պահվում են հաստ թղթապանակներում, տարի մեկ թարմացվում ու ավելացվում են նոր գործընկերներով։ Ամեն տարի մեր համագործակցությունը ընդլայնվում է եւ ստանում է նոր որակը, ինչի ապացույց է դա եւ նոր դրամաշնորհների ծրագրերը, որոնք իրականացվում են տարեկան մի քանի տասնյակ Երևան պետական համալսարանում, բերելով բյուջեի մեջ որոշակի գումար։ Վերջին 1 տարվա ընթացքում Մայր Բուհում նաև զգալի տեխնիկական վերածինում է կատարվել մի շարք ամբյոնների լաբորատորիաներում։ Արդի սարքավորումների միջոցով փորձելու հետազոտական աշխատանքները ոչ միայն կխթանեն գիտության առանձին ճյուղերի հանդեպ ուսանողության հետաքրքրությունն, այլև թույլ կտան միջազգային կրթական մակարդակում ունենալ գործակցության հեռանկարներ։ Կարծես են մեր լաբորատորիաներն այն են, ասում են քարե դար այստեղ։ Ավելի լավ միանգամից հիասափում էին։ Իսկ հիմա փառք ասու, ասեն չեն կամաչի, կարող ենք ներկայանալ, ցույց տալ ինչ ունենք եւ ասենք, որ կարող եք մեր հետ համագործակցեք ազատ։ Մեկ էջը 3.5 րոպեում եւ առանց որակի կորստի։ Գերմանական սկաները թույլ կտա Մարի Բուհի վիրտուալ հայագիտության եւ տեղեկատվության բաժնի աշխատակիցներին նոր թափ հաղորդել հայագիտական ուղղվածության գրքերի ու հրապարակումների թվայնացման գործընթացին։ Համալսարանի կայքում արդեն տեղադրված են 5 տասնյակ գրքեր, 25 հոդվածներ, 100-ից ավելի քարտեզներ, ինչպես նաեւ արխիվային փաստաթղթեր եւ պատմական տարաբնույթ լուսանկարներ։ Նախկինում հասարակ սկաները միջոցով թվայնացնում էինք 1 գիրք, 500 օջանոց գիրքը, 1 շաբաթվա ընթացքում, հիմա դա տևում է ընդամենը կես ժամ ժամանակ եւ իր պատկերի որակի առումով շատ ավելի մի քանի անգամ բարձր է։ Հաշվի առնենք, որ այս սկաները այսօր տեղադրված է համաշխարհային մի շարք բարձրագույն հաստատություններում, գրադարաններում, օրինակ կոնգրեսի գրադարանում, British Library։ Բարեփոխումները նկատում ու գնահատում են Մարի Բուհի սաները, նրանք վստահեցնում են, որ համալսարանական դիպլոմը միայն կենսագրության մասնիկ չէ, այլև անհրաժեշտ մասնագիտացում։ Առաջինը գնահատվում է լավ սովորելը, ու մեր հենց կուրսում ամենաշատը լավ սովորողներն են ու պայքար է գնում արդեն սովորելու համար, ուրիշ արժեքներ տենց ավելի գերադասում է սովորելը։ Իսկ ուսանողական ակտիվ կյանքը Մարի Բուհում մի առժամանակ կդադարի, քննական շրջան է։ Լուսինե Մկրտչյան, Հակոբ Թումանյան, Արմեն Անդրեասյան, Հայլուր։ Ազգային ժողովի հանրապետական խմբակցության անդամ Գագիկ Մինասյանը, վերլուծելով միջև Կազանյան հանդիպումը տեղի ունեցած Դովիլյան ուղերձն ու Ղարաբաղյան կարգավորման գործընթացում ԵՀԿ նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկի հարցազրույցը, արձանագրում է, որ համանախագահող երկրների եւ նրանց ղեկավարների վերաբերմունքը որոշակիորեն փոխվել է։ Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հիմնարար սկզբունքների մշակման այս փուլում խոսվում է ոչ թե Հայաստանի եւ Ադրբեջանի, այլ հակամարտող կողմերի մասին, որոնցից մեկը Լեռնային Ղարաբաղի հանրապետությունն է։ Անդրադառնալով Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների Կազանյան հանդիպմանը, Գագիկ Մինասյանը նշում է, որ նման բարդ հակամարտությունների կարգավորման բանակցություններում կտրուկ շրջադարձներ չեն լինում, իսկ հնարքումները քայլ առ քայլ մոտեցնում են այն արդյունքին, որն իր վերջո արձանագրվում է որպես անխուսափելի իրողություն։ Գագիկ Մինասյանը արձանագրում է նաև, որ նման բարդ բանակցային գործընթացում կարևոր է, որ բանակցող երկրի ղեկավարը իր թիկունքում ունենա ամուր կայուն հասարակություն։ Տիկունքը, որ այսօր ունի մեր երկրի ղեկավարը Կազանյան հանդիպումից առաջ, իհարկե տարբերվում է Ադրբեջանի ղեկավարի տիկունքից։ Մենք գնում ենք լայն երկխոսության, բոլոր քաղաքական ուժերի հետ միայն լայն հասարակական քննարկումների արդյունքում ձևավորված քաղաքական եւ քաղաքական հասարակության արկայության պարագայում է հնարավոր առավել ամուր դիրքերում հանդես գալ այդ քննարկումների ժամանակ։
Արցախյան պատերազմի հերոս գեներալ Արկադի Տերտադևոսյանը ակնկալում է, որ Կազանյան Երակոմ հանդիպումը արդյունավետ կլինի։ Կոմանդոսը վստահ է, որ Ղարաբաղյան խնդիրը այլ արդեն իսկ լուծված է, քանի որ այն կայացած պետություն է, սակայն հայկական կողմը պետք է Արցախյան հարաբերությունը լիարժեք ներկայացնի միջազգային հարցում։ Ըստ Արկադի Տերտադևոսյանի, բանակցող կողմերի մոտեցումները հեռու են միմյանցից, քանի որ տարածքային ամբողջականության և ազգերի ինքնորոշման սկզբունքները հակադրվում են միմյանց։ Կոմանդոսը նշել է, որ եթե Ադրբեջանը ցանկանում է արևմուտքին գայթակղել իր նավթով, ապա հայկական կողմը պետք է հետամուտ լինի ոչ միայն Ղարաբաղյան խնդրի խաղաղ կարգավորմանը, այլև հայ դատի խնդիրներին ընդհանրապես։ Я говорю, эта карабахская проблема в одиночку не может решаться. Ես միշտ ասել եմ ու հիմա էլ կկրկնեմ, Ղարաբաղյան հարցը միայնակ չի լուծվի, այն կլուծվի միայն ժամանակակից Հայաստանում գոյություն ունեցող բոլոր խնդիրների հետ։ Դրանք են ցեղասպանության հարցը, Սևրի պայմանագիրը, Մոսկովյան պայմանագիրը, այդ բոլոր հարցերը պետք է համալիր բարձրացվեն, քանի որ փոխկապակցված են։ Երբ դրանք միավորենք ազգային գաղափարախոսության մեջ, այդ դեպքում կունենանք բոլոր խնդիրների լուծման բանալին։ ԵԶԴ-ի ժողովրդի Արցախյան ազատամարտին մասնակցած մի քանի տասնյակ զավակներից 10-ը պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի հրամանով արժանացել են մարտական տարբեր շքանշանների եւ մեդալների։ Այսօր պարգևատրման արարողության ընթացքում կրկին հիշել են հայ ԵԶԴ-ական բարեկամության ավանդույթները եւ հաստավորապես Ջահանգիր աղային, որն իր ջոկատով ակտիվ մասնակցություն է ունեցել 1918-ի մայիսյան հերոսամարտերին։ Արցախի ազատագրմանը ԵԶԴ-ի ժողովուրդը տվել է 33 նահատակ ազատամարտիկներ, որոնցից 3-ը հանգում են Եռաբլուրում։ Այսօր պարգևատրվածների թվում էր նաև ԵԶԴ-ների ազգային միության նախագահ Ազիզ Թամոյանը, որը արժանացավ Անդրանիկ Օզանյան մեդալի։ Բոլոր պարգևատրվածները փաստել են, որ կրվել են հանուն Հայաստանի և հանուն Արցախի։ Ես հանուն մեր հայ ազգի և հանուն մեր ԵԶԴ-ների ազգի, մենք ազգությունները երբեք տարբերություն չենք դրել, որ ապրում ենք Հայաստանում ու և Ղարաբաղի որ մասերում լինենք, մենք պարտավոր ենք ծառայենք հանուն հայրենիքի և հանուն Հայաստանի։ Այն ժամանակ մենք փառքի մասին չենք մտածել, ես 88 թվից շարժման մեջ եմ, իսկ 92 թվականին, երբ Վազգեն Սարգսյանը կոչ արեց 500 հոգանոց մահապարտ գումարտակ ստեղծելու պահին, մենք ինքնակամ մեկնել ենք, մտել ենք այդ գումարտակի կազմի մեջ և մեկնել ենք Արցախ, մասնակցել եմ Մարտակերտի շրջանի պաշտպանության և ազատագրման մարտերին։ ՆԱՏՕ-ն չի քննարկում Արցախյան հակամարտության գոտում խաղաղապահ առաքելությանը մասնակցելու հարցը, հայտարարել է կառույցի գլխավոր քարտուղարի փոխօգնական Ջեք Միշին։ Բրյուսել Երևան հեռուստակամուրջի մասնակիցներին Շին նաև հայտնել է, թե իրենց գործը չէ փոխարինել կարգավորմամբ զբաղվող լիազոր միջազգային մարմնին, Միսկի խմբին, սակայն ՆԱՏՕ-ն կօգտագործի քաղաքական բոլոր միջոցները կարուցողական ճանապարհով վիճելի հարցերը լուծելու համար։ Հյուսիսատլանտյան դաշինքի ներկայացուցիչները երախտագիտության խոսք են ուղղել Հայաստանին Աֆղանստանում ներկայությունը ընդլայնելու որոշ մասին։ Այսօրվա միջազգային գլխավոր լուրը, որ ցնցել է բոլորին, Ռուսաստանի Պետրազավոցկում տեղի ունեցած զավիավթարը։ Հետաքննիչները քննարկում են պատահարի մի քանի վարկած, օդաչուի կամ վերգետնյա ծառայության սխալը, օդանավի կամ օդակայանի տեխնիկական ասարկությունն ու վերջապես եղանակային վատպայմանները։ Սակայն Ռուսաստանի փոխվարչապետ Սերգեյ Իվանովը չի սպասել հետաքննության արդյունքներին և հայտարարել է, թե վթարի մեղավորը օդաչուն է։ Մարախուղն ու հորդարատանձրևը խանգարել են տեսանելիությանը և անձնակազմը վայրեջք է կատարել թռիչքուղուց մոտ 700 մետր հեռու։ Մինչդեռ չի լուսավորվել նաև օդակայանի թռիչքուղին, ինչն էլ սակայն կարճատև է եղել և օդակայանի ղեկավարությունը այն չի համարում օդաչուների ուսից շեղվելու պատճառը։ Վթարի վայրը ստիպում է ենթադրել, որ օդանավը ժամանակից շուտ է վայրեջք կատարել։ Պատճառը կպարզվի միջազգային ավիացիոն հանձնաժողովը։ Հայտնաբերվել են օդանավի սև արկղերը և ուղարկվել Մոսկվա ուսումնասիրության։ Դրանք հնարավորություն կտան ստանալ բոլորին հուզող հարցի պատասխանը։ Հիշեցնեմ, որ գիշերը կարելի այն վթարի է ենթարկվել ռուս էր ընկերության Ту-134 օդանավը, որում 52 մարդ է եղել, այդ թվում 1 հայ՝ Վահրամ Սարգսի Սիմոնյանը։ 44 ուղևոր զոհվել է, 8-ին տեղափոխել են հիվանդանոց, վիրավորներից 7-ի վիճակը ծանր է, ազգակազմից ողջ է մնացել միայն ուղեկցորդուհին, ուղևորներից 8-ը երեխաներ են եղել, նրանցից միայն մեկն է փրկվել։ Կարելիայում երրորդ սուք է հայտարարվել, իսկ հարաբերության կառավարությունը ֆինանսական օգնություն է խոստացել տուժածներին և զոհվածների ընտանիքներին։ Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադը համընդհանուր համաներում է հայտարարել, որը վերաբերում է մինչև 2011 թվականի հունիսի 20-ը հանցագործություն կատարած քաղաքացիներին։ Որոշումը Ասադը կայացրել է Դամասկոսի համալսարանում ունեցած ելույթից հետո,
հետևելով, որտեղ նախագահը հանդիմությանը երկխոսության կոչ է արել։ Ասադը համոզված է, որ դա կնպաստի երկրի նոր սահմանադրության և բազմակուսակցական համակարգի ստեղծմանը։ Սիրիայում սկսված հակակառավարական խռովությունները ասադը անվանել է դավադրության ալիք և արդարացրել զինված դարեհաղականներին պատասխանելու կառավարության գործողությունները։ Հանդիմության ղեկավարները, սակայն, չեն արձագանքել ասադի ելույթին և կոչ են արել իրենց համախոհներին շարունակել պայքարը, պահանջելով իշխող ռեժիմի վերացում։ Հայրենիքից հեռու ակտիվացել են նաև Սունի արմատականները, մահմեդական եղբայրներ, շարժման ղեկավարները պահանջել են Բաշար ասադի հրաժարականը։ Սիրիայի կաթոլիկ եկեղեցու առաջնորդը մտավախություն ունի, որ երկրում սկսված խռովություններից ու նախագահ ասադի հրաժարականից առաջինը կտուժեն Սիրիայի քրիստոնյաները, քանի որ կդառնան իսլամիստ ծայրահեղականների թիրախը։ Ինչպես իրաքում, Սիրիայում էլ քրիստոնյաները, այդ թվում հայերը, համարվել են երկրի լիարժեք քաղաքացիներ և ստացել իշխանությունների պաշտպանությունը։ Հիշեցնեմ, որ Սիրիայի անկարգությունների մեկնարկից ամիջապես հետո Սիրիայի հայությունը աջակցության մեծ ցույց էր կազմակերպել Իսատարումն գործող նախագահ Բաշար ալ-Ասադի բարեփոխումների ծրագրին և ներքաղաքական կայունության պահպանման ուղղված նրա ջանքին։ Թունիսի դատարանը 35 տարվա ազատազրկման և 45 միլիոն եվրո տուգանքի վճիրը կայացրել երկրի նախկին նախագահ Բեն Ալիի և նրա տիկնոջ նկատմամբ։ Նրանք մեղադրվում են սպանություններ պետության դեմ դատավարություն կազմակերպելու, թմրաբիզնեսով և կոռուպցիայով զբաղվելու, պետական միջոցները հյուրացնելու համար։ Թունիսի ազգային հեռուստատեսության, որոշ ժամանակ առաջ ցույց էին տվել նախագահի նստավայրի խուզարկության տեսահոլովակը, Բեն Ալիի չհրկի զվող պահարանից հանել են 2 կիլոգրամ թմրանյութ և մոտ 19 միլիոն եվրո։ Թունիսի նախկին նախագահը, որը երկիրը կառավարել է 23 տարի, դատի ժամանակ եղել է Սաուդյան Արաբիայում, ուր նավեկնել էր Թունիսում սկսված հեղափոխության ժամանակ։ Ինքը Բեն Ալին չի ընդունում ներկայացված մեղադրանքները, իսկ դատը որակել է որպես դիմակահանդես, որի նպատակն է ժողովրդին շեղել երկրում առկա խնդիրներից։ Նիդերլանդների թակավորությունում է ազգային անվտանգության քարտուղար Արթուր Բաղդասարյանը, նրա և անվտանգության ու արդարադատության հարցերով պետքարտուղար Ֆրեդ Թիվենի հանդիպման ընթացքում պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ Նիդերլանդները կաջակցի մեր երկրում քրեակատարողական համակարգում ոստիկանության և դատաիրավական ոլորտներում իրականացվող բարեփոխումներին։ ՀԱԳ-ի ազգային անվտանգության և ռազմավարական հետազոտությունների կենտրոնում էլ պայմանավորվել են Հայաստանում անվտանգությանն առնչվող մարտահրավերների և ռիսկերի վերլուծության ու գնահատման ժամանակակից համակարգներ դնելու մասին։ Նիդերլանդների ազգային անվտանգության հարցերով խորհրդական Կարլ վան Ուֆորդի հետ քննարկվել են անվտանգության և պաշտպանության ոլորտներում հայ-հոլանդական պարբերական խորհրդակցությունների անցկացման խնդիրները։ Հայոց ցեղասպանության հարցով լսումներ են անցկացվել Միացյալ Թագավորության Լորդերի Պալատում։ Քննարկման ընթացքում Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի և համագործակցության հարցերով նախարար Դեյվիդ Հաուելը հայտարարել է, ոչ մի կասկած չկա, որ հայերի նկատմամբ վերաբերմունքը սարսափելի էր և դարձավ 100 հազարավոր մարդկանց մահվան պատճառ զենքի, սովահարության, հիվանդությունների միջոցով։ Բարոնուհի Շրիլա Ֆլեդերը, որը վերջերս է վերադարձել Հայաստանից, շեշտել է, որ հայոց ցեղասպանության փաստը պակաս համոզիչ, ցավոտ ու հուզիչ չէ, քան Հոլոկոստի մասի վկայությունները։ Գոյություն ուներ շատ ապացույցներ, միաժամանակ հայտնի է եղել, թե ինչ է կատարվել այդ միաժամանակ բոլոր երկրներում թերթերը գրել են հայերի կոտորածի մասին։ Ժամանակն է, որ մենք ճանաչենք, հայոց ցեղասպանությունը հայտարարել է բարոնուհի Ֆլեդերը։ Բարոնուհի Քերոլայն Քոքսը հիշեցրել է, որ Թուրքիայում շարունակում են դատապարտել մարդիկ, ովքեր օգտագործում են հայոց ցեղասպանություն բառեզրը։ Հասարակական քննարկումների և կրթության ոլորտում այդ գրաքննությունը ընդունելի չէ մի ազգի համար, որը հույս ունի անդամակցել Եվրամիությանը, շեշտել է բարոնուհի Քոքսը։ Հայաստանում է Պաղեստինյան ՖԱՏ շարժման միջազգային հարաբերությունների դեպարտամենտի ղեկավար նախկին արտգործնախարար Նաբիլ Շահասը։ Այսօր նա եղել է ցիտերնակաբերդի բարձունքում հարգանքի տուրք մատուցել մեծ եղերնի 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակին, ծաղիկներ դրել անմար կրակի մոտ։ Հայաստանում այսօր նշվում է բուժաշխատողի օրը, սպիտակ խալաթավորը միշտ էլ խորին հարգանք են նշնչել մեր հասարակությանը։ Դժվար գտնվի մեկը, որ առնչություն չի ունեցել բժիշկների հետ, և եթե բուժումը հաջող է ընթացել, երախտիքի խոսքերը պարզապես հորդել են նրանց հասցեին։ Որքան էլ որ մեր բուժ համակարգը դեռ չլուծված խնդիրներ ունի և բարեփոխումների կարիք, միևնույն է, այսօր արժե այդ մարդկանց շնորհակալություն հայտնել բազմաթիվ փրկված կյանքերի և վերականգնված առողջության համար։ Իմ գործընկեր Գոհար Մանուկյանն է այսօր հանդիպել նրանց, ում համար մասնագիտական օրը սովորական լարված աշխատանքային է, սպիտակ խալաթը հագին, ներարկիչը կամ նշտարն էլ ձեռքին։
Մեր երկրի 30 հազարից ավելի քաղաքացի արդեն 2 տարի ունի իր մասնագիտական տոնը, մարդիկ, որոնց համար մարդկային կյանք փրկելն ամենօրյա աշխատանք է, նույնիսկ կենսակերպ։ Մենք շատ հպարտ ենք, որ այսօր մեր մասնագիտական տոնն է, որտեղ բժիշկները միշտ ավանդաբար եղել են անմնացորդ ներված իրենց երկրին, իրենց ժողովրդին և փորձել են միշտ լինել իրենց ժողովրդի կողքին։ Մասնագիտական տոնը առողջապահության նախարարը նշում է Շիրակի մարզում, տոնի առիթով նվեր է շրջանի բժիշկներին, Հայաստանի ամենահեռավոր շրջանը սեպտեմբերին կունենա Եվրանորոգ և արդիական տեխնիկայով զինված առողջության կենտրոն, իսկ Գյումրիում էլ հաստատվում են մեկ այլ բուժկենտրոնի հիմքերը։ Միանգամից 3 հիվանդանոց կտեղակայվի այստեղ, 200 մահճակալ և բոլորովին նոր կահավորանք։ Ինչքան էլ մենք հիվանդանոցներ կառուցենք, ինչ տիպի սարքավորումներ մենք տեղադրենք այդ հիվանդանոցում, ինչ տիպի դեղորայք ունենանք, հիմնական շարժիչ առաջտանող ուժը դա բուժ աշխատողն է, բժիշկը, բուժքույրը։ Տոնին նաև պարգևներ գործընկերներին, սկզբում բժիշկ, հերթապահ բժիշկ, բաժանմունքի վարիչ, գլխավոր բժիշկ, հետո արդեն նախարար Քուշկյանը մեծ սիրով է հիշում հատկապես վիրաբույժ աշխատելու տարիները։ Իհարկե դա անմոռանալի է, դա իմ կյանքի, կարելի ասել, ամենալուսավոր ուրեմն ժամանակաշրջանը է ցած։ Հետո որոշեցի, որ դառնամ առողջապահության կազմակերպիչ ու ինչ որ հիմա ես անում եմ ու ինչ որ արել եմ Երևանի բժշկական կենտրոնում, Հայերի բժշկական կենտրոնում, կարող եմ իմ ունակությունները օգտագործեմ և առավելագույն ինչ կամ ես կարող եմ ներդնեմ իմ կողմից մեր համակարգի համար։ Հանրապետության գլխավոր վիրաբույժի մասնագիտությունը փոխանցվեց որդուն, բայց ոչ թոռներին։ Չի տխրում բժշկությունը ստիպողաբար չի ստացվում։ Նա արդեն 50 տարի իր ամենասիրելի աշխատանքով է զբաղվում։ Բժշկությունը նրա կենսաձևն է դարձել։ Բժշկությունը իմ կյանքն է։ Ավել բան չեմ կարա ասել։ Վիրահատությունն էլ է մի կյանք, որտեվ համ կյանք ես փրկում, համ առողջություն ես նվիրում, քու գիտելիքներով դու էլ ուրախանում ես։ Շուշանի Գրիգորյանն իր բոլոր հղիների հետ ամեն օր նախապատրաստվում է ծննդաբերության, 9 ամիսների ընթացքում հետևում է ծննդակարգից մինչև ներաշխարհի տագնապները։ Սա կյանքի գարուն է բժշկության իմաստով, որ դու անդադար կյանքի կոչելով շարունակում ես քո ազգը, չես հոգնում այդ աշխատանքից և շատ սիրելի աշխատանքից։ Իր սպիտակապայլ խալաթից անբաժան է արդեն 34 տարի, նույնիսկ տուն գնալիս մտքով ապագա մայրերի հետ է, ու եթե կինը հենց քեզ է վստահել իր ու պտղի կյանքը, պետք է նրա հավատը քո նկատմամբ հիվանդանոցից հեռանալուց հետո էլ պահպանվի։ Սա է Շուշանի Գրիգորյանի մասնագիտական կրեդոն։ Այդքանով բժշկի աշխատանքը շարունակական է, նա սկսում է առավոտից, վերջանում է հաջորդ առավոտյունի ոչքում ու դադար։ Կյանքի մեխանիկայի պատասխանատուները, սրտաբանները հիմա առավել քան զգոն են։ Սրտանոթային հիվանդությունները կյանքին սպառնացող առաջին հորիզոնականներում են։ Սպիտակ խալաթ կրող այս մարդիկ կամավոր նվիրյալներ են, որոնց անձնական կյանքը նահանջում է ուրիշի կյանքի փրկության գործի առաջ։ Պատրաստ ունենալ, որ դու բժիշկ ես, իսկ քո դիմաց տարբեր բնավորությունների, տարբեր տարիքի, տարբեր կրթության, տարբեր հիվանդության մարդիկ են, և բոլորը պետք է կարողանան շփվել, լուծում գտնել իրենց պրոբլեմի և փորձես օգտակար լինել։ Կիևում սովորելու տարիներին և հայրենիքում մեծ պրակտիկան նրան մի բան սովորեցրեց. բժշկությունը միջակություն չի սիրում, վիրահատական նշտարը նրա ձեռքին կենսատու զենք է։ Սրտաբան Քոչարյանը տուն հասնելով չի հանգստանում, հիմա էլ օգնություն են խնդրում հարևան բարեկամները։ Ցանկացած դեպքում միշտ գտնել քո մեջ ուժ, որ հանգիստ, համբերատար վերաբերվել ցանկացած հիվանդի խոսքին, խնդրանքին, հարցադրմանը։ Իր ամեն մի վիրահատությունը թեկուզ շատ ծանր բժիշկը չի ներկայացնում որպես փրկություն, դա նրա մասնագիտական պարտքն է ու մարդկային կյանքեր փրկելու բարձր կոչումը։ Գոհար Մանուկյան, Աննա Մարտիկյան, Եվրոմիկ Խաչատրյան, Հայլուր։ Հենց նոր հայտնի դարձավ, որ նախագահ Սերժ Սարգսյանը խորին ցավակցություն է հայտնել Կարելիայում տեղի ունեցած ավիաթարի զոհերի հարազատներին և նրանց ընտանիքներին։ Երկ և երաժշտություն ամեն քայլափոխին մայրաքաղաքում և մարզերում ֆրանսիական շնչով նշում են երաժշտության տոնը։ Fête de la musique 2001-ից իսկական տոն է երևանցիների համար այսօր, երաժշտության սիրահարները կարող են դուրս գալ փողոց ոչ միայն ունկնդրելու, այլ նաև կատարելու իրենց ստեղծագործությունները։ Այդպես են վարվել Երևանի ֆրանսիական համալսարանի ուսանողները, երիտասարդները մի քանի շաբաթ պատրաստվել են այս միջոցառմանը և վերջապես անցորդներին են ներկայացնում ֆրանսիական երգերի իրենց տոնը։ Այսքանը տաղավարում ձեզ համար աշխատում է Շահանե Մերզումյանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։